Այսօր եւ հաջորդող գիրագիներուն, եթե Տերը իր շնորհքով առաջնորդ է, մեր նյութը վիդալա Սուրբ Հոգին մասին։ Սուրբ Հոգին երրորդության անձնավորություններեն մեկն է եւ հավատացյալը շատ լավ պետք է գիտնա, հասկանա Սուրբ Գիրքը ինչ կսե Սուրբ Հոգին մասին, քանի որ երբ հոգևոր կյանք կսենք, այսինքն Սուրբ Հոգին կյանքն է, Սուրբ Հոգին մեջը դե եւ ինք գուղե գարաչնորդ է։ Գորոնթացվոս մեջ կսե, որ դուք ծեր անցին դերը չեք, այսինքն ղեգը Սուրբ Հոգին սերքն է իմ կյանքիս։ Եթե հավատացյալ մասի չմփռնե, ինքը ղեգը գարնե եւ ուզած կյանքը գավրի։ Ադի չեմ գարզեր, որ պետք է վգայե, որ ինքը հավատացյալ է։ Ուրեմն նպատակս վերականգնել է Սուրբ Հոգին մասին, պիտի սկսեմ ծննդոցեն ստեղծագործութենեն եւ պիտի հարաճանանք մինչեւ Պենտեկոստե։ Եվ հաջորդ սերտողության պիտի խորանանք, թե Սուրբ Հոգին հավատացյալին մեջ ինչ գնե, հավատացյալին Սուրբ Հոգին կորձը հավատացյալին մեջը։ Այնպես որ այս նյութը շատ կարևոր է ինձ համար։ Հիմա նայենք նախ Սուրբ Հոգին անձնավորության մեր ծննդոցեն չսկսած բարձ հիշեցնեմ Սուրբ Հոգին անձնավորությունը, որ Սուրբ Հոգին անձմն է։ Սուրբ Հոգին գիտություն ունի, կամք ունի, Սուրբ Հոգին միտք ունի, սեր ունի, ըսկացում ունի, գխոսի, գպարեխոսե, գվգայե, գուսուցանե, գուղե, գհրամայե, գմխիթարե, կորձավորներ կնշանակե, պաշտոններ կուտա։ Եվ քանի որ անց է, կարելի է ապստամբի Սուրբ Հոգին թեմ, մեղ կորձել, անհնազանդ լալ, սուտ խոսիլ, նախադել, նույնիսկ հայոյել։ Այսինքն ռամիկ հասարակ կերպով հավատացյալ եղբայրներ քույրեր Սուրբ Հոգին խաղալիք չէ։ Ով որ գխորի, որ Սուրբ Հոգին խաղալիք է, խնդրեմ, ավելավ է հոգևոր կյանք չաբրիս, քան թե նախադես Աստծո Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին աստվածությունը, Սուրբ Հոգին հավիտենական է, Սուրբ Հոգին ամենուրեք է, Սուրբ Հոգին ամենագարող է, Սուրբ Հոգին ամենակետ է, Սուրբ Հոգին ստեղծագործ է, Սուրբ Հոգին կյանքի ագն է, Սուրբ Հոգին մարգարեությունները գրեց, Աստծո խոսքը տվավ մեզի։ Սուրբ Հոգին հատկանիշները, the characteristics of the Holy Spirit, Սուրբ Հոգին գոչված է այրող հոգի, սրբության հոգի, ճշմարտության հոգի, կյանքի հոգի, շնորհքի հոգի, փառած հոգի, Քրիստոսի հոգին, Աստծո հոգին, Տեր Եհովայի հոգին, իմաստության հոգին, հանճարի հոգին, խորհրդի հոգին, զորության հոգի, գիտության հոգի եւ աստվածվախության հոգի։ Հոգևոր կյանք ինչու գսենք, ինչս է հոգևոր կյանք։ Հոգևոր կյանք չնշանակեր եկեղեցի գերտամ։ Հոգևոր կյանք չնշանակեր Սուրբ Գիրքը գարթամ։ Հոգևոր կյանք չնշանակեր երգ երգեմ։ Հոգևոր կյանք կնշանակե
Սուրբ Հոգին հնազանդելով հոգևոր կյանք ապրիլ։ Ասե Սուրբ Հոգիով անոր համար հոգևոր կյանք կսենք։ Չենք կրնար հոգևոր կյանք ապրենք ասել եւ մարմնավոր գերվով ապրենք։ Այնպես որ շատ լուրջ նույն մնա ասիգա։ Նշանավոր Աստվածապանը ասած է, եթե այսօր Սուրբ Հոգին առնվի, եկեղեցիներու մեծ մասը չսկար։ Իրենք կշարունակեն, քանի որ արդեն առանց Սուրբ Հոգի գնային, business as usual։ Չի գա Սուրբ Հոգի, չի կործել։ Բան է, սովորություն է, թուրփաս, թուրքոց է, երկ է, կարոզ է, կնա, եգուր, կնա, Աստծո Հոգին կործը չի գա։ Կտեսնեք, չեն սկար, բիտ չանդրադառնան, քանի որ արդեն Սուրբ Հոգին հոն չէ, արդեն դրտմած է։ Ծննդոց առաջին գլուխը երկրորդ համարը այսպես կսե, ուրեմն առաջին կրկին առաջին համարներու մեջ արդեն Սուրբ Հոգին կործի վրա է։ Գսե ու երգիր անցև ու բարապ էր, անթունթին վրա խավար գար եւ Աստծո Հոգին ճուրերուն վրա գշարժեր։ Ավասիկ հո Սուրբ Հոգին արդեն կյանք բերող հոգի է։ Եբրայերեն բնակրի մեջ անթունթին վրա խավար գար եւ շարժել բարը ճուրերուն վրա գշարժեր Սուրբ Հոգին գսվի որ գնշանագե ինչպես հավը հավգիթին վրա գնստի այսքան օրեր կյանք հարաճացնելու համար Սուրբ Հոգին թողսի նստած է ճուրերուն վրա կյանք հարաճացնելու համար ճիշտ փարացիորեն այդ է եւ անշուշտ Հովաննու Ավետարանին առաջին գլխուն առաջին համարներու մեջ ունենք սկանչելի այդ համարները որ այսպես կսե Հովաննու Ավետարան առաջին գլուխ առաջին Սկիզբեն էր Փանը Աստծո կով էր եւ Փանը Աստված էր եւ անիկա սկիզբեն Աստծո կով էր կյանքը անով էր կյանքը մարդոս լույսն էր լույսը խավարի մեջ կլուսավորել ու խավարը զանիկա չջանցավ Սամոսի մեջ կսե դերոջը խոսքովը երկինք ստեղծվեցավ ու իր պերնին հոգիովը, շունչովը, անոր բոլոր զորքը։ Հոբ կսե իր սուրբ հոգիովը երկինքը զարդարեց։ Դարձյալ հոբ կսե զիս Աստծո հոգին ստեղծեց եւ ամենակարողին շունչը ինձի կյանք տվավ։ Սամոս 103-ը կսե հոգիդ կղրգես ու անոք կստեղծվին ու երկրի երեսը գնորոքվի։ Կարդացինք, որ երկիրը անցև ու բարաբեր եւ անտունտին վրա խավար գար։ Ուրեմն անցև էր, բարաբեր եւ խավար էր։ Սուրբ Հոգին ցևավորեց լույս բերավ։ Սուրբ Հոգին կյանք բերավ, այս է Սուրբ Հոգին գործ է, Սուրբ Հոգին Աստված է, Սուրբ Հոգին երրորդության աստվածները մեկն է, երրորդ թեմքն է։ Ուրեմն այսօր Սուրբ Հոգին բարապ մարդուն, մարդը, որուն սիրտը բարապ է, թադարգ է, անցև է, խավար է, մեղքի պատճառով, նույն Սուրբ Հոգին մարդուն սրդին ցև գուդա, խավարը լույսի կվերածե,
Եվ Սուրբ Ոգին կյանք կբերե անոր սրտին մեջը։ Այս է Սուրբ Ոգին գործը։ Սուրբ Ոգին գործը ոչ գրոնք է, ոչ կնայեգուր է, ոչ ձեսերու հետևիլ է, ասփոլոր մեկ կողմ դիր, ավլեցեք, մեկ կողմ դրեք։ Սուրբ Ոգին կյանք է, շարժուն կյանք է։ Եվ այդ կյանքը կսկաստուն։ Այս քաոսային վիճակը, այսօր կյանքերը քաոսային վիճակ են, աշխարհը քաոսային վիճակ է, փողոցներու վիճակը նայեցեք։ Մարդիկ անասուն դարձած են։ Այսինքն աներևակայելի բաներ կլինեն այսօր, թե Կանադայի մեջ, թե Ամերիկայի մեջ, Եվրոպայի մեջ։ 9-10 հոգի արջորը մեկը կմտնի եւ կթանագոձե տրենի մեջը։ Վայրակություն կա այսօր աշխարհի վրա։ Խավար է աշխարհը։ Եվ մարդիկ կմերժեն Հիսուս Քրիստոսը։ Եվ այդ մերժումին արդյունքը քաոսային վիճակ է։ Հիմա ստեղծագործության մեջ Սուրբ Ոգին շատ հստակ է։ Սուրբ Ոգին, նայեցեք, հին ուխտին մեջ, եթե անցնենք առաջանանք, հին ուխտին մեջը Սուրբ Ոգին նորեն գործեր։ Եվ հոն Սուրբ Ոգին մարգարեները, թագավորները, Աստծո գոմե ղրկվածները գհզորացներ, գվերազիներ մասնահատուկ կորձի համար։ Ինչպես կգարտանք թադավորները, կահանաները, նույնիսկ Սուրբ Ոգին հմուտ արհեստավորներ մեջտեղ կբերեր, որոնք երբեք արհեստորված չէին, բայց Սուրբ Ոգին անոնց արհեստ ընել կսորվեցնե փեսելիելի պես, որբեսի դաջարին առարգաները շինե։ Եվ մենք որքան հաճախ կգարտանք, որ Սուրբ Ոգին օրինակ Սավուղի վրա եկավ, Թավիթի վրա եկավ, Քետյոնի վրա եկավ, Հեսուի վրա եկավ, Սամսոնի վրա եկավ, Փեսելիելը արդեն ասինք։ Հովսեփի վրա, Հովսեփ Սուրբ Ոգիով երազները մեկնաբանեց։ Դանիել Սուրբ Ոգիով դեսիլքները մեկնաբանեց։ Դանիելը ինչպես պիտի մեկնաբաներ։ Հովանես Արաքյան Պատմոս կղզի վրա հայտնության քիրքը ստացավ եւ մեկնաբանեց։ Ուրեմն Սուրբ Ոգին հին ուխտի մեջ շատ հստակ կորձեր։ Գուքար ժամանակավոր գերբով կորձիմը համար, առաքելության համար, Աստուծմե գղրգվեին, այդ կորձը մեծ քաչությամբ գնային, հրաշներ գնային եւ Սուրբ Ոգին նորեն գզադվեր իրենց մե։ Մնայուն գերբով իրենց վրա չեր կար։ Բայց նոր գդագարանի մեջ է որ Սուրբ Ոգին Քիչետ բիդնային մնայուն գերբով հավատացյալ իրական հավատացյալին մեջ որ վերստին ծնունդ ունի գփնագի։ Եվ այն ուխտի մեջ նաև գտեսնենք որ Սուրբ Ոգին որոշ անձերու վրա գուքար կորձի համար, բայց նաև գարտանք ինչպես Սավուղի բարական, գսե Ահազո Ոգին հերացավ Սավուղը։ Քանի որ ահավոր վիճակի մեջ էր եւ հերացավ Սուրբ Ոգին, ինչ եղավ հետո չար ոգիները եկան։ Այդ բարաբությունը լեցնելու համար եւ Սավուղին սկսան նեղել։ Շատ վտանգավոր բան է Սուրբ Ոգին դրտմեցնել, շատ վտանգավոր բան է երբ մեկը Սուրբ Ոգին թե մեղքը կորձի Սուրբ Ոգին գերանա, այդ վակյումին բարաբության մեջ չար ոգիները կան։ Եվ այդ յանքը կառավարեն եւ ահավոր գլա ադոր վիճակը։ Աստված Սուրբ Ոգիով խոսք ուդար մարգարեներուն։ Օրինակ, Եսայի մարգարեին ասավ, Եսայի մարգարե իմ հոգիս քովրատ է, իմ խոսքը զորոն կոպերանը թրածեմ։ Դավիթ ասավ, դերոջ հոգին ինձմով խոսեցավ, ու անոր խոսքը իմ լեզուիս վրան է։ Հին ուխտի մեջ սուտ մարգարեներ ալգային, սուտ քարոզիչներ ալգային, որոնք Աստված ասավ, Աստված խոսեցավ, Աստված ինձ առաջնորդ է, այսպես կխոսեին, Աստված ասավ, որ ըսկուշ եղեք,
Եթե անոնք բան մգսեն մարգարետում եւ չգադարվի, քիծեք որ ես խրգած չեմ։ Անոնք իրենց քլուխեն գխոսին, իրենց շահուն համար գխոսին։ Դավիթ 51-րդ Սաղմոսի մեջ ինչ ասավ, քո սուրբ հոգիդ ինձ մե մի հաներ։ Ետքը հետ Պապելոնական կերութենե ետքը, երբ վերադարձան Պապելոնե, դերը անկյա մարգարեին Պերնով խոսեցավ, որ դաջարը վերաշինեն։ Աստված ասավ անկյա դուք դաջարը վիդեշինեք, քաչ եղեք, ես ցեզի հետ պիտլամ, մի վախնակ, քանի որ ես ցեր պաշտպանն եմ։ Անկյա երկուհին կսե, քանզի զորաս դերը այսպես կսե, իմ հոգիս ցեր մեջ կգենա, մի վախնակ, դաջարը վիդեշինեք։ Ետքը հութայի գարավարիչին զորապապելի, ասանունները բոլոր սուպկիկ մեջն է, okay? Ես անունները դրակ չեմ պացած։ Հութայի գարավարիչին զորապապելի նորեն վստահեցավ դերը, վստահեցուց զորապապելի, որ այս դաջարը մի ամբողջացնես տունսավ։ Բայց զորապապել նայիր, ասիգա զորությամբ չլար, ասի ուժովալ չլար, ասի իմ սուրպոքիով սկլա։ Հասկացար զորապապեն։ Հովել մարգարեն երկրորդ գլխում 28-ի մեջ կսե ու բիդելա, որ ասկի edeb իմ հոգիս ամեն մարմնի վրա պիտի թափեմ, դղակներ ու աղջիկներ պիտի մարգարայանան։ Մենք ընդհանրապես կհավատանք, որ այս խոսքերը կգնարգե Հիսուսի երկրորդ քալստյան, երբ ինքը անձնապես ֆիզիկապես պիտի կա իր թագավորությունը հաստատելու։ Հիմա պիտի անցնենք հարաճանանք ստեղծագործություն, հին ուխտը, մարգարեները եւ հիմա գուզեմ անցնել նոր գդագարանին, Հովանու ավետարանին պիտի անցնենք եւ նայենք, որ Հովանու ավետարանի մեջ ինչ կա Սուրբ Հոգին նկատմամբ։ Ինչպես այսօր կարդացինք, Հովանու ավետարանին 14-ին 16 գլուխներու մեջ Հիսուս կխոստանա Սուրբ Հոգին ղրգել մշտականորեն, permanently։ Հին ուխտի մեջ ժամանակավոր էր, գուկար գերտար, բայց հիմա գսե Հիսուս, նայեցեք, Սուրբ Հոգին պիտի ղրգեմ, պիտի կա եւ մշտականորեն ձեր մեջը պիտի փնագի։ Ալ պիտի երթա պիտի չի կա, փոխվեցավ։ Մշտական մխիթարիչը պիտի կա, մշտական ուսուցիչը, առաջնորդը, հուշարարը։ Ես հորս կով պիտի երթամ, բայց ցեզի որբ չեմ թողուր։ Ցեզի ուրիշ մխիթարիչ պիտի ղրգեմ, որպես հավիտյան ցեզի հետ փնագի։ Ան իմ սորվեցուցածներս ցեր միտքը պիտի բերե եւ ցեզի ճշմարտություն պիտի սորվեցնե։ Ալ խոսքով իմ բացակայությունս երբեք սկալ պիտի չդամ ցեզի։ Սուրբ Հոգին այնպես պիտի կա ցեր մեջը, որպես թե ես ցեզի հետ եմ։ Այդ իմաստով է։ Ցեզի երբեք առանցին չեմ ցկեր, ոչա պիտի ցկեմ։ Եվ Սուրբ Հոգին ցեզի հետ պիտի փնագի, ցեզի հետ պիտի լա, ցեր մեջը պիտի լա, եւ դուք իմ գադարյալ խաղաղությունս պիտի ունենանք։ Այս բոլորին մեջ բայց ամենեն կարևոր ճշմարտությունը, որ Տեր Հիսուս ասավ, Երանիթը այսօր շատ մշեղած քարոզիչներ հասկնային ասիգա, գսե անիգա զիս պիտի փարավորե։ Սուրբ Հոգին կորձը Հիսուսը փարավորել է ոչ թե մարդը, ոչ թե ասինչ քարոզիչին թերասանությունը, ոչ թե ասինչ քարոզիչին տրամ հավաքելը, ոչ թե ասինչին չեմ գիտեր սուտ հրաշքները։ Սուրբ Հոգին գուդա պիտի կա, որ անիգա ինձի փարավոր է, ասի գլխավոր կորձն է, պետք է ես փարավորվեմ։ Հիմա Հովանու ավետարանի մեջ նաև ինչ առնչություն պիտի ունենա կամ ունեցավ աշխարհի հետ, մեղավորին հետ Սուրբ Հոգին։
Ուրեմն երբ կրգեմ ասավ Սուրբ Հոգին Հիսուս, Սուրբ Հոգի մի քանի բաներ բիդնի աշխարհի, որով մինչև այսօր կշարունակի անել։ Այս աշխարհ կգրգեմ, աշխարհը պիտի հանդիմանե, մեղավորը պիտի հանդիմանե, անթարսը պիտի հանդիմանե իր մեղքին համար։ Մարդիկ ինչպես կապ աշխարհեն, առանց զղջումի ապաշխարություն չի գա։ Այդ զղջումով առաջ կբերե, Սուրբ Հոգին առաջ կբերե։ Այս զղջումը ինչպես առաջ կուկա, խոսքին զորավոր քարոզությունով կուկա։ Ընկերային ավետարան, բարի եղեք, հայ ժողովուրդ, լավ եք, բարի եք, ամեն կտա երկիկ պիտի երթակ, ասիկա ավետարան չէ։ Մեկը նա չապաշխարեր, քանի որ բարի են, քրիստոնյա են, Ըներիկ պամուչունին, բայց Սուրբ Հոգին գործը ասիկա չէ, Սուրբ Հոգին հանդիմանելու եկած է, թուն մեղավոր ես, թուն մեղքերքն ես պիտի գործվիս, ապաշխարե թարցի եգուր, կտեսնեք, այս է Սուրբ Հոգին գործը, ոչ թե վրցին առնել և շողոքորթություն ներգել, լավ եք, բարի եք, բոլոր քրիստոնյա եք, այման երկնի պիտի երթա, և այլն, ասոնք բոլորը սուտ ավետարան են, Սուրբի մեջ այսպես է բամը չի գա։ Ուրեմն, պիտի հանդիմանե մեղքի համար, արդարության համար, որ Հիսուս է միակ արդարը, թե մենք բոլորս մեղավորներ ենք, անարդարներ ենք, և Թադաստանի համար, որ մեղքը պիտի իր արժանի պատիժը գրե։ Մարդոց սահմանված է մեկ անգամ մեռնիլ անգեհեք Թադաստան։ Ոչ վրան աղոթել, ոչ գողմը աղոթել, ոչ գլխում վրա աղոթել, ինչ կուսես սրե։ Գմերնիս մահով վերջ կգտնե ամեն բան։ Անգե անտին մեկ գատինը շատ է։ Գատինին մեկ 100-րդը չի փոխվի, բամը չի փոխվի։ Բոլորը սուտ կարոզություններ են։ Ժողովուրդ խաբել է։ Մերավ վերջացավ։ Թադաստան։ Ուրեմն Սուրբ Հոգին է, որ այս բոլորը այսօր աշխարհի վրա գնե։ Հարաճանանք իշմը Ղուկաս ավետարանին 24-րդ գլխում մեջը Սուրբ Հոգին կալուստին մասին, Սուրբ Հոգին նկատմամբ Հիսուս իր համբարնալեն առաջ նայեցեք ինչ կարևոր խոսքեր են ասոնք, որ կարևոր է վերականգնելը, կարևոր է գարթալը, հասկանալը, ըմբռնելը, քանի որ Սուրբիկը մեզ դրված է հասկանալու համար։ Ուրեմն Ղուկաս 24:47-ին պիտի գարտամ, այսպես կսե. Եվ անոր անունովը ապաշխարություն ու մեղքերու թաղություն քարոզվիլ բոլոր ասկերու մեջ Երուսաղեմը սկսած։ Ու թուք այս բաներում վկաներն եք։ Ահա ես, ասե համբարնալեն առաջ է, ահա ես իմ հորս խոսմունքը ծեր վրա գղրգեմ, բայց թուք Երուսաղեմ քաղաքիս մեջ նստեցեք, մինչև վերեն զորություն առնեք ծեր վրա, շատ հստակ է, սպասեցեք, և ետքը գսես իրենք օրտնեց։ Եթե դարձնենք Կորս կարակելոց 1:8-ի մեջ եւ 1:8-ն առաջ ալգուզեմ գարտալ, ասոնք իրարու գրնան կապվիլ Ղուկաս 24-ը եւ Կորս կարակելոց առաջին գլուխը այսպես կսե 4-րդ համար Կորս կարակելոց առաջին գլուխ 4-րդ համար գսե եւ անոնց հետ մեկտեղ գտնված ադենը գաբսպրեր անոնց, որ Երուսաղեմե չհերանան, հապա սպասեն հորը խոսմունքին, զոր ինձմե լսեցիք գսեր։ Ետքը 8-րդ համարի մեջ 1:8-ը նշանավոր համարնիս է ասիգա, գսե, բայց հոգվույն սրբո ծեր վրա եկած ադենը զորություն բիդը առնեք ու ինձի համար վկաներ բիդը ըլլակ Երուսաղեմի մեջ և բոլոր Հրեաստանի ու Սամարիայի մեջ մինչև երկրի ձայրերը։ Երբ այս բաները ասավ, մինչ անոնք գնային համբարձավ։
Ուրեմն շեշտը, եթե նկատի արիք, զորություն բարին վրա է, զորություն պիտի առնեք, ասիկա շատ զորավոր բառ մնե, որ կնշանակի ուժ, ներսեն փոխող զորություն, հրաշքներ կործելու կարողություն։ Հիմա ինչու պիտի դրվի, պատճառը որ պիտի դրվի, շատ հստակ է, որ դուք կսե իմ վկաներս ըլլակ, ոչ թե ցուցամոլություն ունեք, ոչ թե այսպես ցուցամոլության համար փեմելեք քարոզեք, իմ վկաներս պիտի ըլլակ, այս զորությունը վկա ըլլալու գուդամ։ Հիմա վկապարը ինչ կնշանակե, պիտի զարմանաք, վկապարը կնշանակե մարդիրոս, դուք մարդիրոսներ պիտի ըլլակ, մարդիրոսը ինչ կնշա, մարդիրոսը ինչ կնե, մարդիրոսը նահատակվելու իր կյանքը դալու պատրաստ կլա։ Հիսուս կսե զորություն արեք, որ իմ մարդիրոսներս ըլլակ, եթե հարգը բահանչե, արյուն թափեք, եթե հարգը բահանչե, ցերկլուխը պիտի դար, եթե հարգը բահանչե, պիտի փանդարգվի, իմ վկաներս պիտի ըլլակ։ Գիտեք որքան կարևոր է այս ճշմարտությունը, շատերո համար ապաշխարեցի, քմծիծաղություն, կարծեք պիկնիկի գերտան, բարանտեսի գերտան, ապաշխարեր են, ինչս էլ ապաշխարեր են, իմ վկաներս պիտի ըլլակ դուք, մարդիրոս ըլլալու չափ, այնքան լուրջ է, ան որ իմ ետևես կուքա, թող ինչը վերցնե, խաչը վերցնե, ոչ թե աշխարհի մեջ ինչ կա գսիրե, թող գաբե ասան ետևեն թող բերե, խաչը վերցնե, անոր համար ամեն մարդ Հիսուսի չհետևեցավ, չսիրեցին իր քարոզը, ասին որ աս մարդը պոլիտիկս չգիտեր, ասիկա խոսիլ չգիտեր, Քիշ անուշ լեզու կործած է, նայ մարդիկ ետևետ կուքան, ասոր գսես ունեցած ծխա աղկատներուն, մյուսին գսես ունեցած խաչը դար ետևես է, ով կուքա Հիսուսի ետևեն, բայց մենք ասոր կանչված ենք, Հիսուս ոչ է մեկը պիկնիկի չէ կանչած, անորամար Բողոսարակյար գշեշտե շարունակ, որ մենք ձախու առնված քերիներու բես ենք, մենք մեր գամքը չունենք, հավա Աստծո գենթարգենք մեր կյանքերը, եւ առաջին թարու քրիստոնյաները, կարդացեք, Գործարակելոց 2, 3, 4, սկսնավորության, ինչ պատահեցավ առաջին քրիստոնյաներուն, պանը արդին շապատը ըսին զովեզերքը պարտի ունենք, երկրորդ շապատը ըսին Pan skiingi bilirtang. Yeror çapa. Amen or dacar gıgançı veyn harçı portit zezudelu. Tuk inç haramanov asor asmartun masin gıhosik. Asmarta portsak perik merkapon vara. Meme zeskudeyin, meme gıpandar gıveyin. Mardirosner. Ayser araçin taru Kristonyaneru hokin. Payts. 2000 տարի անցեր է, հիմա, գապ չունի, ուրիշ պաներու ետևե գերտան հավատացյալ ըսվածները, պացարցակ գապ չունի, ամեն մարդ իր կեֆին, ամեն մարդ ուզածին բես, ոչ Հիսուս գա, ոչ Սուրբ Հոգի գա, պամը չի գա, խելքս ինչ որ պչի անի գա բիդը ընեմ, այսօր այդ հոգին է, անոր համար Եղեղեցիներով մարդիկ հետաքրված չեն, սերդողություններով հետաքրված չեն, Սուրբ Գիրք կարդալով հետաքրված չեն, աղոթաժողովներով հետաքրված չեն։ Եվ զարմանալի է։ Ինչու համար կվգային, որ հավատացյալ են, կամ կվգային, որ մենք ապաշխարած ենք, պետք չէ վգային։ Քանի որ ադյանքը չես ապրիր։ Մարդիրոսը վգան իր դեսածը ու լսածը կվգայի։ Եվ իրենք անվիճելի վկաներն էին Հիսուսի,
Կորս կարակելոց 5-րդ գլխուն ցեզի մի քանի ամաներ գարտամ, որբեսի ավելի զորավոր գերբով աստե այս մարդիրոս բարը, այս վգայությունը։ Կորս կարակելոց 5:29-ն պիտի գարտամ, որ այսպես կսե. «Պատասխան տվա Պետրոս եւ ուրիշ առաքյալներ ու ըսին. առավել Աստծո հնազանդիլ պետք է քան թե մարդուց»։ Հիմա մեր առօրյա կյանքի մեջ եթե հաշիվ ունես քանի անգամ Աստծո կհնազանդենք, քանի անգամ բարեկամիմը դրացիմը աշխարհանիմը կհնազանդենք, քանի որ մարդը ըսապամը ինչն եմ ստիպված եմ մնելու Աստված ուր է Աստծո հնազանդիլ ուր է ցանգեն դուրս ելած է Աստված առավել Աստծո հնազանդիլ պետք է քան թե մարդոց մեր հայրերուն Աստվածը Հիսուսը հարուց զորթուկ փայդեն գախելով սպանեցի Զանիկա Աստված իր ցերկով առաջնորդ ու փրկիչ լալու բարձրացուց Իսրայելի ապաշխարության եւ մեղքերու թողություն դալու եւ մենք այս բաներուն համար անոր վգաներն ենք ու Սուրբ Հոգին ալ զորացված իրեն հնազանդ եղողներուն դրավ երբ ասանք վգայեցին քահանայի պետները սկսան ծափահարել Բրավո, բրավո Պետրոս, ինչ աղբոր խոսեցա Պետրոս, Սուրբ Գիրքը գսե, հավանոնք այս լսելով խիստ գադղեցան ու գխորեին, որ զանոնք մերցնեն։ Այս է Սուրբ Գիրքի հոգին, Սուրբ Հոգին գործը։ Նաև ինչու զորություն դրվեցավ վգա ալլալու մարդիրոս երկրորդ պատճառը որ Հիսուսի անունովը ապաշխարություն ու մեղքերու թողություն քարոզեն բոլոր ասկերուն։ Ուրեմն դուք վգա պիտի ըլլաք, մարդիրոսներ պիտի ըլլաք եւ պիտի քարոզեք ասելով որ եթե չապաշխարեք բոլորը դալ պիտի մեռնիք գործվի։ Ոչ թե բարի եղեք, ասրեք, աներեք, լավ եղեք, բարի գործեր եք, արդեն դուք քրիստոնյա եք, քրիստոնյա ծնած եք արդեն Քրիստոնյա պիտի մեռնի։ Ահավոր է ասիգա, բացարձակ 100% ավետարանին հագարակ է այս տեսակ քարոզությունները։ Հիմա անցնենք Բենտեկոստեի օրը հասավ։ Ձանոթ է Բենտեկոստեի օրը։ Բենտեկոստեի օրը հագիրճ կերպով ասեմ, այսինքն Հունցքի դոնեն վերջը 49 օր գաշվեին զադիգեն սկսյալ և 50-րդ օրը պենտա 5 կնշանագե 50-րդ օրը Սուրբ Հոգին բաշտոնաբես հզոր գերբով երկրաշարժ եղավ այնքան զորավոր իջավ Սուրբ Հոգին բոլոր ժայռերը թողացին երգիրը թողաց երբ Սուրբ Հոգին եկավ Սասկաշուն շունչի պես և Հիսուսի քանի որ հնազանդեցան Կորս կարակելոց առաջին գլխուն 13-ին 14-ը նայեցեք հոս քանի որ համբարձում են ետքը Հիսուսը ասաց էր Երուսաղեմ կացեք սպասեցեք հնազանդեցան Եվ առաջին գլուխ Կորս քարակելոց 1:13 նայեցեք ինչ կսե։ Ու երբ քաղաքը մտան, ելան վերնադունը։ Ինչու ելան վերնադունը։ Հնազանդություն, կացեք, սպասեցեք Երուսաղեմի մեջ։ Եվ իրենք գիտեին ուր պիտի սպասեն։ Ուր կփնագեին Պետրոս, Հակոբոս, Հովհաննես, Անդրեաս, Փիլիպպոս, Թոմաս, Բարթոլոմեոս, Մատթեոս, Հակոբոս Ալփեոսյան Սիմոն Նախանցավիս, Հուդա Հակոբյան, ասոնք ամենը միապանությամբ միշտ աղոտ ու աղաչանք կնեին քույրերուն հետ և Հիսուսի մորը Մարիամի դագեն քիծ քաշեցեք, հիմա ասելիքներ ունեմ, պատրաստ եք
եւ Հիսուսի մորը Մարիամի եւ Հիսուսի, այսինքն անոր եղբայրներուն հետ մեկտեղ։ Սուրկիկը չի սխալիր։ Սուրկիկը շատ հստակ կբացատրե, որ այս աղոթաժողովին Հիսուսի մյուս եղբայրներն ալ միացած էին։ Եվ ասիկա բացարիք ընտանեկան արտնություն էր։ Ինչու՞։ Քանի որ Հովանու ավետարան 7:5-ի մեջ մենք կգարտանք, որ Հիսուսի եղբայրները չէին հավատար գսե Հիսուսի։ Ուրեմն ժամանակի ընթացքին հավատացել են։ Եվ իրենք ալ ընտանիքով հավաքված են աղոթքի։ Գտեսնեք։ Չէին հավատար, բայց հիմա կհավատան։ Եվ աշուշտ Մարիամ Հիսուսի ետքը զավակներ ունեցավ, Սուրբ Գիրքը այդպես կվկայե։ Մատթեոս առաջին գլխում մեջ հոն շատ հստակ կսե, որ Մարիամ եւ Յովսեփ իրենց ամուսնության կյանքը շարունակեցին։ Եվ Հիսուսի եղբայրներն ալ եկան, միասին ընտանեկան քեղեցիկ աղոթք կլար եւ Հակոբոսը, որ Քաղաքացիս 1:19-ի մեջ Բոս արաքյալ գվգայեսել է, որ մեր դերոջ եղբայրը գսե։ Այսինքն քանի դեղեր վգայություն կա, ուրանալ, աչքը կոծել, ոչ, Մարիամ զավակ չուներ, նո, եղբայր, ուր կրվեր է ասիգա, ուր դեղեն կպերեք աշին ձուպաները, ուր դեղեն կպերեք։ Մարիամը աստվածացնելու համար, ահավոր բան է ասիգա, ահավոր բան է։ Եվ նայեցեքոս, Հիսուսի մայրը Մարիամ իրենց հետ, իրենց պես հավասար աղոթք կներ Հիսուսի։ Սուրբ Գիրքի մեջ դեմը չենք կարդար, որ Մարիամի եկան, Մարիամ, հոդե, խոսիր Հիսուսի հետ, բարեխոսությունները մեզ։ Եղբայրները քույրեր, հոդը չի գա, աս սուդերուն, հոդը չի գա։ Հավասար, հավատացյալ է։ Եվ խումբին մեջ քերաթաս դեղ չուներ։ Մարիամի եկա բուտկի ելեք։ Մարիամ ասիկու աթորը դե, թավիշե շիմված, գիտես, վրան ասանք ծացկոց կա Մարիամ, վրան լույսեր տրինք։ Անի որ տուն դարվեր ես, չիգա, Մարիամ հավասար, բոլորին հետ աղոթք կնե։ Ոչ բարեխոսություն կնե, ոչ ալ իրեն հանգամանք կուտա սուրպի։ Մարդիկ են, որ սխալ ջամփաներ մեջ մտածեն եւ ահավոր բաներ գխոսին։ Ուրիշներով ես բնական հավատացյալներ։ Հիմա կարևորը ինչ է, երկրորդ գլխուն առաջին 4 համարներու մեջ միապան աղոթք կնեին, երկրորդը սասկաշունչ հովի ցայնի բես։ Հիմա սասկաշունչ հովը ես երևակայեմ, որ մեզի մենք ասանք փորձառությունը ինչպես կնանք նկարագրել։ Վստահ եմ, որ ծեր դուներու մեջ օրմը, դեղմը, բադոհանները փացեն, թուրերը փացեն, եւ բադահած է, որ զորավոր հով մգել է, մեմնա գնայիս թուր, բադոհան, բարակույր, ամեն իրար գանցնի։ Եվ մենք ալ գվախնանք, ամիջապես ասի կոծե, անիգա կոծե, ասհով ուրդեղեն եկավ, ատեսակ պամմներ ասիգա։ Եվ գրագե լեզուներ երևցան անոնց վրա եւ հանգչեցավ։ Հիմա բիդենայինք հանգչիլ բարին նստավ։ Եվ բոլորն Սուրբ Հոգիով լեցվեցան եւ սկսան հասկանալի լեզուներ խոսել։ Ասի շատ կարեւոր է։ Հասկանալի լեզուներ խոսեցան։ Քանի որ բոլոր ասկերը գային հոն եւ դեսան, որ Բոս արաքյալը չեմ գիտեր, որ լեզուն գխոսեր, հաշվենք, որ Պետրոս արաքյալը արաբերեն գխոսեր։ Մարդիկ ասին Պետրոսն երբ արաբերեն սորվեցավ, գամ Հակոբոսը չինարեն գխոսեր, եւ on չինացիներ գային, գամ հայերեն գխոսեր, քանի որ գաբաթով գային on հայեր գային հավանաբար։ Ուրեմն ամեն մեկը հասկանալի լեզու գխոսեր։ Ոչ թե ափեղ սփեղ բաներ գխոսին, ինչ որ այսօր գլա։
Ուրեմն հոս եղբայրներ քույրեր եկեղեցին բաշտոնաբես ձնավ հիմա վերակալ մնեմ Ձնընթոս առաջին գլուխ երկրորդ համար Աղա Սուրբ Հոգին ճուրերուն վրա իր շունչը փչեց եւ հոնոր կյանք բերավ Ձնընթոս 2:7-ը Աստված մարդուն ռնկունքներուն գենտանության շունչ փչեց ու մարդը գենտանի հոգի եղավ Եզեկիել 37-րդ գլխում մեջը 9-10-ը 4 ոսկորներու դեսարանը գիտեք 4 ոսկորներուն դեր Եհովա գենտանության շունչ փչեց ու շունչը այդ 4 ոսկորներուն վրա եկավ եւ ոսկորները ոտքի գայնեցան Սուրբ Հոգին կորձն է որ կնկարագրեմ եւ 4-րդ Բենդեգոստեի օրը Աղա Սուրբ Հոգին իջավ ու եկեղեցին զնավ Ամեն մեկուն վրա նստավ այս գրագը նստավ չի նշանակեր ժամանակավորապես նստավ ոտքի վրա հանդիպում ունեցան Գարշբահմը իրարու հետ ողջակուրվեցան ոչ Սուրբ Գիրքը գսե որ Սուրբ Հոգին եկավ նստավ այսինքն մշտական օրեն մնայուն երբով իրենց մեջը եկավ Սուրբ Հոգին եւ փնագարանը դարձավ մարդուն դաջարը եւ այս կհամապատասխանե Հովաննու 14:16-ին ուր Հիսուսը ասավ Սուրբ Հոգին հավիդյան ցեզի հետ պիտի փնագի իրական վերստին ծնած անհատի մեջ Սուրբ Հոգին կփնագի եւ մեկը պետք չունի փաստելու գիտեք ես Սուրբ Հոգին ունիմ հա լավ գիտեք մեկը վգայելու փաստելու պետք չունի ցանկդ կծծնե ադիգա Սուրբ Հոգի մեջը դե կամ ոչ հոգեվոր փապակներ ունիս կամ ոչ Եթե հոգևոր փապակ չի գա, սրբության փապակներ չի գա, հոգևոր կյանքը պիկնիկ է, հովերեն, աչեն, ծախեն այսպես, կնշանակի որ Սուրբ Հոգին մեջը չի դակավին։ Սուրբ Հոգին աննորմալ ծնունդներ չդար։ Սուրբ Հոգին առողջ ծնունդ կուտա։ Սուրբ Հոգին աստվածաշնչական կյանքի մեջ ապրո անհատներուն կյանք կուտա, որովհետեւ Սուրբ Գիրքով կալեն։ Եվ ինչ եղավ, Պետրոս քարոզ դվավ։ 2:33-ին սկսավ ներողություն երկրորդ գլուխի մեջ 14-րդ համարեն սկսավ եւ 2:33-ի մեջ գսե ուստի ածերքո փարսանալով հոգվույն սրբո խոսմունքը հորմեն առնելով դարաձեց ասիգա զորթու քիմա գտեսնեք եւ գլսեք ասի քարոզի վերջավորությունն է Եվ 37-րդ համարի մեջ երկրորդ գլուխեն գարտամ գսե երբ լսեցին Պետրոսի քարոզը իրենց սրդերն մեջ զղջացին ու ասին Պետրոսի մյուս արաքյաններուն մարդիկ եղբայրներ ինչ անենք եւ Պետրոս սավանոնց ապաշխարեցեք ու ցեզմե ամեն մեկը թող մգրդվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերու թողության համար գրոնականներու գսե Հրյաներու գսե, ոչ հեթանոսներուն, ոչ մահմեդականներուն, Եհովան ջանցողներուն գսե, որ պետք է ապաշխարեք դուք։ Եվ անոնք չսին, որ մենք արդեն քրիստոնյա ծնած ենք, արդեն մենք հրյա ենք, արդեն Եհովան կբաշխենք, ոչ եղբայրներ քույրեր, ծննդով մեկը քրիստոնյա չլար, ապաշխարությունով գլաս, մեղքերու թողությունով գլաս, զղջացին, ինչ ընենք, ապաշխարեցեք, ետքը ցեզմի ամեն մեկը թող մգրդվի Հիսուս Քրիստոսի անունով մեղքերու թողության համար եւ Սուրբ Հոգին բարգեւը պիտի ընդունի։ Եվ ինչպես անգլերեն գսենք ասկյանտին it's all history։ Եվ հազարավորներ կփրկվին։ Հազարավորները եղան միլիոններ այսօր փառքա հնձո 2000 տարի վեր միլիոնավորներ Սուրբ Հոգի են ծնան միլիոնավորներ երկինքն են միլիոնավորներ դակավին երկրի վրա են եւ եկեղեցին հաղթական է ճշմարիտ եկեղեցին ոչ թե շենքը չէ հավատացյալներու խումբը հաղթական է որոնք իրական վերստին ծնած են
որոնք հոգևոր կյանքը լուրջի արած են։ Եվ այսպես կշարունակվի, պիտի շարունակվի, մինչև ըստ երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլխում 7-րդ համարին, մինչև որ գսե առնվի։ Առնվի կնշանակե մինչև որ հավատացյալները հափշտակվին։ Եվ վերջ, ֆինիտո, կվերջանա։ Ամեն բան կվերջանա։ Շնորհքի թուրը կկոչվի։ Եվ անգետ ահավոր 7 դարվա մեզնեղության շրջանը կսկսի։ Բոլորոս մնացողներուն գլխում վրա գրակներ պիտի դեղա։ Բայց պիտի առնվի, մինչև այնադեն հիմա դակավին Սուրբ Օքին կգործե։ Հովը կփչե, ուր գեկուքա, ուր գերտա, որու գտնա չեն գիտեր։ Բայց Սուրբ Օքին ծնունդներ կուտագոր այսօր։ Քիչ մոհոր իշտեղեր եւ այս է Սուրբ Օքին գործ այսօր երկրի վրա դերը գամի պիտի շարունակենք նայելու հիմա աս Սուրբ Օքին ծնար մեջը դե Սուրբ Օքին ինչ կնե մեջդ ինչ կուզե անել քո մեջդ Թուն ինչ թիրք կփռնես Սուրբ Օքին հանդեպ կտեսնեք ասոն կարևոր նյութեր են եւ մենք ստիպված ենք Սուրբ Եկեն սերդելու աս նյութերը եթե լուրջ է մեկը հոգևոր կյանք կուզե ապրել իսկ եթե գծավիմ մեկը հետաքրված չէ հոգևոր կյանք ապրելու պատասխանատու չենք մենք Աստված շնորհքի դուրը բացած է եկեք կսե գարտացեք սերդեցեք դունիդ մեծ սերդե խոսքը գարտա քիրքեր գարտա կարևորը հասկանալ է ըմբռնել է որովհետեւ հաղթական հաճո հոգևոր կյանք մաբրիս եւ ասով Աստված պիտի բարավորվի շատ լավ դերոջ շնորհքով կշարունակենք լավ ոտքի ելենք վստահ եմ Թինան լավ երգը ընդրած է Գրտներ կմեկը դա գրնանք երկել ելեր կնանք Սուրբ Օքի տվիր վեչեր մոտյան Սուրբ Օքի ուսավորիր մեզ կյանքի շոր և լեզրու դու իմ սիրտը ակում պարության շմակեցրու կյանքի աղբերից Սուրբ Օքույն տամար,
Այսօր արիտ է քեզի քու կյանքդ Աստծո հանձնելու, Սուրբ Հոգին հնազանդելու, կյանքդ նորոգելու։ Շատ գեղեցիկ գիրք մը կա, նշանավոր աստվածապանի մը կողմէ, կրկին վերնակիրը անգլերեն գսե don't waste your life։ Կյանքդ մի վատներ, եւ որքան մեր կյանքը գվատնեն անիմաստ բաներու համար։ Դերը ները մեզ։ Don't waste your life։ Քանի որ մահ կա, քանի որ մեռնիլ կա, եւ մենք գթրչինք, վիդի մեկնինք, հոս մնայուն քաղաք մչունինք, ասիկա մեր դունը չէ։ Լրության մեջ նվիրե քու կյանքը, քու մեղքերդ խոստովանե Աստծո։ Գիտակ սապար զղջում ունեցիր, թող Սուրբ Հոգին քավ ու կյանքիդ մեջը, իրական փնագի, նվիրվե իրեն, հանձնվիր իրեն, խաղաղություն պիտի գտնես, հանգստություն պիտի գտնես, եւ կյանքդ նոր իմաստ պիտի ունենա։ Հայր փառքուդանքու հոգիիդ համար, աննման հոգի, սկանչելի հոգի, քերազանց հոգի, գաղութենք, որ քու հոգիովդ գարավարես եւ լեցնես մեզ։ Մի ցկեր մեզի, որ այս աշխարհի հոսանք եւ հոգին գարավարե։ Մեզ հերու հայ այդ բոլորեն։ Եդիս կնա սատանա գսենք, եդիս կնա աշխարհ։ Քեզ գուզենք դեր, քանի որ թունես իրական կոհացում դվողը, թունես իրական գշտացնողը, աշխարհ ավելի կզարավցնե, ավելի անօթություն պիտի ստեղծե։ Գաղութեմ բոլոր անոնք, որ սրդանց աղոթեցին, թուն պատասխանեց իրենց աղոթքը։ Հիսուսի անունով, ամեն։